աբսուրդիզմի գերին։ Այդպես էր անվանել Կավկային նրա մտերիմ ընկերն ու կենսագիրը՝ Մաքս Բրոդը։ Ինչն էր դրդել Կավկային ստեղծել մի չկողմնորոշված մութ ու անելք աշխարհ, որի շնորհիվ նա դարձավ 20-րդ դարի գրականության ամենայուրահատուկ և առեղծվածային կերպարը։ Կավկան ծնվել էր 1883 թվականին Պրահայում, հրեական ընտանիքում։ Գրականության ապագա հսկան հաճախ էր հիշում ու հիշեցնում իր մանկության ամենատպավորիչ դեպքերից մեկը։ Մի գիշեր ծարավ Մանուկը չի դադարեցնում լացը, ծնողների սպառնալիքները չեն օգնում, և նրանք դուրս են հանում Կավկային մահճակալից ու տանում պատշգամբ, փակելով դուռը։ Մանկիկը դրսում մնում է մենակ, բարակ վերնաշապիկով, մթության մեջ, փակ դռան ետևում։ Այո, տեսեք, թե ինչպիսի ոչնչություն եմ ես ձեզ համար, հետագայում պիտի գրեր հայտնի գրողը։ Մանկության ծանր հուշեր, քրոնիկ հիվանդություններ ու անքուն գիշերներ։ Կավկայի պատմվածքներն այդպես էլ ուշադրության չարժանացան կենդանության օրոք։ Մահվան մահճում նա ընկերոջը խնդրում է այրել բոլոր ձեռագրերը։ Մաքս Բրոդին դրժում է խոստումը։ Կավկայի ձեռագրերը մեզ են հասել ընդհատումներով, շատերը անավարտ։ Նրա գրչի հարվածի թիրախում մարդն է, նրա ազատությունը, օտարումը, հասարակության հետ կապը։ Հակասությունների այս համալիրն էլ ծնեց կավկագրական երևույթը։ Աբսուրդը մարդու որոնումների ու աշխարհի անտրամաբանական լռության բախման մեջ էր։ Իմացության առաջին նշանը մեռնելու ցանկությունն է։ Այս կյանքը թվում է անտանելի, իսկ մյուսն անհասկանալի։ Կավկա։ Երազանքի համար պայքարող, բայց դրանում իր մահը գտած, խոնարհության համար դատապարտված և հասարակությունից մերժված միջած։ Կավկան իր ստեղծած գրական բոլոր կերպարների հերոսն էր։ 1924 թվականի այս օրը, հունիսի 3-ին, 40 տարեկանում մահացավ 20-րդ դարի նշանավոր էգզիստենցիալիստը՝ Ֆրանց Կավկան։